Ազգային անվտանգության ծառայությունը 3+3 միջնորդություն է ներկայացրել Երևանի ընդհանուր իրավասության դատարան Գագիկ Ծառուկյանին կալանավորելու մասին, Ազատությանը հայտնեց ընդդիմադիր Բարգավաճ Հայաստանի առաջնորդի փաստաբան Էմին Խաչատրյանը։ ԲՀԿ առաջնորդը 3+3 ազգային անվտանգության ծառայությունից դուրս գալուց հետո ասել էր, որ այսօր ենթադրվում է իր կալանքի հարցի քննությունը։ Ծառուկյանի փաստաբանը Ազատությանը փոխանցեց Ծառուկյանին մեղադրանքի առաջադրվել։ 154 երկրորդ ընտրակաշարքների հետ կապված Պապորինի չհիմնավորված մեղադրանք։ 3 ավելի վաղ անցկացված փակ գաղտնի քվեարկություններով խորհրդարանը համաձայնություն տվեց ԲՀԿ առաջնորդի նկատմամբ քրեական հետապնդում սկսելուն եւ ազատությունից զրկելուն։ Այս միջնորդությունները ներկայացրել էր գլխավոր դատախազը։ Խորհրդարանական ամբիոնից իր ելույթից հետո Ծառուկյանը հայտարարեց, որ գնում է ազգային անվտանգության ծառայություն հարցաքննության։ Նրան արդեն Բաքում սպասում էին ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները, նաեւ դիմակավոր տնտեսական անվտանգության եւ կոռուպցիայի դեմ պայքարի դեպարտամենտի ղեկավար Միքայել Համբարձումյանի գլխավորությամբ։ Հենց ուղեկցությամբ Ծառուկյանը հեռացավ ազգային ժողովից։ Մի քանի ժամ տևած հարցաքննությունից հետո Ծառուկյանը դուրս եկավ ԱԱԾ-ից հայտարարելով՝ գնում է տուն և կրկին շեշտելով՝ իրեն վերագրվող քրեական գործերը շինծու են։ Ինչի՞ հիմա վրային հարցաքննում է հարցնեք հիմնական իրավապահ մարմինների թող պատասխան որևէ մի բան իմ հետ կապված չկա, որևէ մի խնդիր չկա, որևէ մի հարցով կառավարման հետ ես ոչ մի կապ չունեմ, կան կառավարիչներ, իսկ մնացածի հետ որևէ մեկը, եթե բան կասելու կարագարերս բան, շատ ծու սարկած գործա դատարան կքննի բոլորը դա կտեսնի։ Երեք գլխավոր դատախազ Արթուր Դավթյանը խորհրդարանի ամբիոնից ներկայացրեց Ծառուկյանին առնչվող քրեական գործը, որի համար էլ խնդրում էր նրան զրկել անձեռնմխելիությունից։ Քրեական գործի նախաքննությամբ ձեռք է բերվել բավարար ապացույցների համակցում, որով հիմնավորվում է, որ Գագիկ Ծառուկյանը, հանդիսանալով Ծառուկյան կուսակցությունների դաշինքի ղեկավար եւ դրա կազմում ընդգրկված Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ, ազգային ժողովի 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրություններին իր ղեկավարությամբ գործող կուսակցությունների դաշինքի եւ ընտրական ցուցակներում ընդգրկված տեխնատուների օգտին քվեարկելու համար ընտրողներին կաշառք տալու նպատակով ընտրություններին նախորդող ժամանակակարգվածում ստեղծել եւ ղեկավարել է կազմակերպված խումբ, որի կազմում ընդգրկել է Ծառուկյան կուսակցությունների դաշինքի եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության կենտրոնական եւ տարածքային մարմինների աշխատակիցների եւ այլ անձանց։ Կազմակերպված խմբի համակարգված եւ արդյունավետ գործունեությունն ապահովելու նպատակով գործարկվել է ֆինանսական միջոցների տնօրինման եւ կազմակերպված խմբի անդամների գործունեության վերահսկման համակարգ, կազմվել են հաշվետվություններ, որոնցում արտացոլվել են տրամադրված ֆինանսական միջոցները, դրանց հաշվին կատարվելիք կամ կատարված ծախսերը, իսկ ընտրողներին տրված կաշառքի վերաբերյալ կազմված ցուցակներում նշվել են նրանց անուն ազգանունները, անձնագրային տվյալները, ընտանիքի անդամների թիվը եւ դրան համապատասխան տրամադրվող գումարը յուրաքանչյուր անձին 10,000 դրամ։ Ի պատասխան ԲՀԿ-ից հնչող հայտարարությունների, թե Ծառուկյանին առնչվող գործը քաղաքական ենթատեքստ ունի, իշխող ուժը հորդորում է հարցը դիտարկել իրավական հարթությունում, շեշտելով, որ ընտրակեղծարարությունը լուրջ հանցանք է։ Բացի 2007 թվականի ընտրություններին ընտրակաշարք բաժանելու գործից, ազգային անվտանգության ծառայությունը հայտնել է Ծառուկյանին առնչվող ևս 2 գործի մասին։ Դրանցից մեկը վերաբերում է Ծառուկյանի մուլտիգրուպ կոնցեռնի մաս կազմող Օնիրա Կլաբ ընկերությանը։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, որ Հայաստանի տարբեր վայրերում շահումով խաղերի խաղատան բիզնես իրականացնող այս ընկերությունը առանց լիցենզիայի է գործել, պետությանը պատճառելով մոտ 30 միլիարդ դրամի կամ 60 միլիոն դոլարի վնաս։ Ըստ ԱԱԾ-ի մեկ այլ դրվագով էլ Օնիրա Կլաբը մոլորության մեջ է գցել պատկան մարմիներին եւ պետությանը զրկել 40 միլիարդ դրամի չափով ներդրումից։ Իսկ մյուսը Ծառուկյանի հայրենի առնջի պաշտոնատար անձանց գործողություններին է վերաբերում։ Այս դեպքում նրանք ըստ ԱԱԾ-ի պետությանն էական վնաս են պատճառել, երբ գյուղատնտեսական նշանակության հողատարածքը Ծառուկյանին պատկանող ֆիրմանյու ընկերության կողմից օգտագործվել է որպես արդյունաբերական նշանակության, ինչի հետևանքով պետությանը պատճառվել է գրեթե 380 միլիոն դրամի կամ 804 000 դոլարի վնաս։